Ասմուն կող արվեստակի դուի Մարի Ռոզա Բուսեֆյան երեկ երեկոյան հագոպտեր Մելքոնյան սրայի մեջ ներգայացուց իր համատրած ու հեղինագած Գրիգոր Զոհրաբ Կողկոտայի ճանապարհին մենադրամը գազմագերբությամբ համասկայնի Լիբանանի շրջանային վարչության եւ հովանավորությամբ հայկական ցեղասպանության հայրամյագի Լիբանանի գետրոնական մարմինին այս յուրահատուկ ներգայացման պատմական խոսքը համասկայնի շրջանային վարչության անունով գդարեց Սարգիս Կիրագոսյան, որ խոսեցավ Մարի Ռոզա Բուսեֆյանի փեմական կարողություններու մասին, որոնք տեպկերուն դարպեր գշիր և թրոշմ գուդան։ Աբա ամպոչ երեկ ժամ դիգին Աբուսեֆյան ներգայեցուց հայկական ցեղասպանության արհավիրկը նորավեբի իշխան Գրիգոր Զոհրաբի և անոր ճակատագրագից կրակետներու, պանաստեղծներու և մդավորականներու կալած դեպի Կողկոտա ճանապարհը իր գդարած համատրումներու մեջ տեղ դալով սպանտանոցեն իրենց սիրելիներուն հղված պանաստեղծներու նամակներ, վկայություններ և այլ նյութեր։ Գրիգոր Զոհրաբ Կողկոտայի ճանապարհի մենադրամը ունեցավ 22 հայագնավոր նահատակներ ու սև ճակատագրի ներգայացումը, որուն ընդմեջ են արվեստագետուհին հաջողեցավ սրայի մեջ ստեղծել օրվան խորհրդին հարիր մթնոլորտը։